Ժամանակի յուրաքանչյուր ճշմարիտ խոսքը անփոխարինելի դեր ունի։ Այն իր վրա կրում է իրադարձության թարմ կնիքը եւ վավերագիր է դառնալու ապագայում հայոց պատմությունը գրելիս։ 1988 Բոլորն սարսռով են հիշում այդ տարեթվին կատարված դեպքերը։ Ադրբեջանցի երուսակները ցանկանում են իրագործել իրենց նախնիների անկատար մնացած ծրագիրը։ Նրանք երազում են ստեղծել Օսմանյան աշխարհասփյուռտերություն, իսկ Հայաստանը կարծես թե մի կոշտուկ է կանգնած նրանց կոկորդին։ Եվ հասնելու համար երազանքին նրանք կիրառեցին իրենց դարավոր մեթոդը՝ գերբյաթաղանը։ Բայց նրանք չեն էլ սպասում հանդիպել հայ ֆիդայու Պուշկու Բասկին։ 1988 թվականին Հայաստանում կազմավորվեցին բազմաթիվ կամավորական ջոկատներ, որոնք սկիզբ դրեցին ազգային ազատագրական պայքարին։ Ջոկատներում ընդգրկված քաջերը պատրաստ էին տանել կենաց ու մահու կռի։ Նրանք պատրաստ էին խառնել իրենց այրունը հայրենի հողին։ Տեղին է ասել Սևակի խոսքերը. Նրանք ծնվում են ուշուշ, բայց ոչ ուշացած։ Ծնվում են նրանք ճիշտ ժամանակին։ Ու ժամանակին ծնված այս քաջերը փորձեցին վերականգնել ճակատագրի քմաճիկով շուռ եկած պատմության անիվի ընթացքը։ Փորձում էին դա անել, որքան էլ որ պայքարը դաժան լիներ, զրկանքներով լի։ Նրանք չեն հուսահատվել, իսկ շատերն էլ հատուցել են կյանքով։ Զոհվածներից շատերը, որոնք գերեզմանի իսկ չարժանացան, միշտ կենդանի են, քանզի նրանց գերեզմանները ողջ մնացածներից սրտերն են։ Իր մեռելների պաշտամունքը չունեցող ազգը ապերախտ է ու բարբարոս, անարժան անկախ հայրենիքի, որը միշտ էլ նահատակների սրբազան աճյունից է բարձրանում, Գարեգին Նժդե։ Մեկնելուց առաջ հենց այստեղ այս շիրիմի մոտ երթվեցիք տալ կենաց ու մահու կռիվ, չխնայել վերջին կաթիլ արյունը, ինչպես միշտ, իսկ դու Ռաֆիկ, որպես հրամանատար, որպես զինվորների թայր, որ մտածում է ամեն մի զինվորի համար առանձին պիտի ավելացնեիր, Աստված, ինչ լինելու է, թող ինձ լինի։ Մարտական ուղիդ վաղուց էիր սկսել, դեռ 1988 թվականից, և առաջին մարտական մկրտությունը ստացար Բաղրամյանի ջոկատում։ Բուն ընկերական ջոկատ էր, մեր ջոկատ իրա հին կտրեց։ Դուք հասկացել էիք, որ կրկնվում են պատմական դեպքերը, որ կյանքի ու մահվան սահմանագծում դժվար էր լինելու։ Ձեզանից շատերը միգուցե չհասցնեին տեսնել փափագած երազանքը, անկախ Արցախը, բայց եվ հասկացաք, որ այս անգամ չի լինելու այնպես, ինչպես դարասկզբին։ Եվ 1991 թվականին ողջ ջոկատով մասնակցեցիք Կորնիձորի, Երասխի, Հադրութի, Էդիլուի, Բլութանի, Խրմնջուղի պաշտպանությանը։ Գրակի բերան գերթս պանաչը, ես գուշ եղի քուզի, փորձան չպատայի, հրապոճը, կսեի մի էրթան կսեր հայրենասերի, չեմ գնա մաչը, էրթան բիտի, ինչ ես են հրապոն ետկայնը, բիտի էրթան իմ ճամպաս պերնիլին, բիտի էրթան։ Վրեժը վաղուց էր բուն դրել սրտումդ, դեռ այն ժամանակ, երբ լսել է իր նախնիներիդ դառը պատմությունը։ Թուրք երուզակների վարյագություններից ձեռ չէին մնացել նաև նրանք, ու եկել էր պահը, քեզ տրվել էր բացառիկ հնարավորություն նրանց վրեժը լուծելու համար։ Եվ դու պարքով անցար քո կարճ
բայց բովանդակալից ու հետաքրքիր ուղիտ։ Հետաքրքիր ու զարմար, ասենք մի անգամ ասենք առաջ այդ հանդիպումից մեր ու իր այդ ոնց որ ասում են իսկական ֆիդային որ ասում են այդ բառը իրոք սազում էր իրան էլի բեղերով այնպես խախտանձամ տղա էր ու շատ արագ ձևով կազմակերպում էր ունես դուխ էր տալ իրա ինքը իրա տղեկի Ռաֆայել ընդամենը մի օր էր պետք որ ինքը կազմակերպի 1992 թվականին Ջոկատով մասնակցեցիք Մարտակերտում Ղարաչինարի եւ մի շարք այլ գյուղերի պաշտպանությանը։ Նույն թվականին Վազգեն Սարգսյանի հրամանով պետք է օրինականացվեին բոլոր կամավոր ջոկատները, որոնք ազգային բանակի հիմքն էին հանդիսանալու։ Ջոկատի հիման վրա կազմավորվում է 76 հոգուց բաղկացած վաշտ, որը միավորվում է Ռուբիկ Եղոյանի անվան գումարտակին։ Ռաֆիկը նշանակում է գումարտակի հրամանատարի տեղակալ։ Միշտ ճակատամարտ էիք տալիս ձեզանից մի քանի անգամ գերազանցող զորքի հետ։ Չունենալով զինվորական կրթություն, կարողանում էր ճշմարիտ ղեկավարել մարտական գործողությունները։ Օրասական պահերին զինվորներիդ ոգեշնչում էր քո առնական կեցվածքով, հայրենասիրական երգերով։ Ազատագրված հողերով ցնծում էիր, ուրախությունից թնդում, խրող ձայնով երգում ու պարում քո ավանդական քոչարին ու հողը ծարս էր լինում ոտքերիդ տակ, այն հողը, որը ողողված էր պապերիդ, հարազատ ընկերներիդ, հետո նաև քո արյան։ ինչոր թվականի հունվարին քո հրամանատարությամբ 150 հոգանոց բաղկացած ջոկատով մեկնեցիք Մարտակերտ։ Նրանք առաջին անգամ հանդիպեցին մեծ շենում հունվարի 6-ին։ Ինձ առաջորդվանից էլ ազգի պահանջով մեր ժողովրդի անվտանգության համար զենքը ձեռին չարչարվել, տանջվել, դաժե կռիվ մեռնելու էլ գնում էին մարդեր, որ գնում են մարդու են մեռնել, ուրեմն մարդուն մարդը ընդունված, այդ մարդը սիրված անձնավորություն այլ է, ուրեմն Ռաֆայի նման հրամանատարներ շատ քիչ են եղել։ Այս օրերի ճակատամարտը այնքան թեժ էր, որ անվանում էին մարդկային մսաղաց։ Առավոտյան հրաման ստացավ կանգնեցնել նահանջող զորքին և անցնել հակահարձակման։ Երկու օր մեծ կորուստների գնով կանգնեցվում է նահանջը և հունվարի 11-ին ժամը 3-ին զորախումբը անցնում է հակահարձակման գրավում Հակոբ Կամարին։ Հակոբ Կամարին Ռաֆիկ, որը հետո ընկերները համարելու էին, որ գրավել են քո այրան գնով։ Ողջ ազգդ պիտի սկա ու արցունքով հիշի քեզ։ Ընկերները թավերժ կհիշեն, նրանք հասակ կառնեն, բայց դու կմնաս նրանց երիտասարդ ընկերն ու հրամանատարը։ Ավարտած չհամարելով քո առաքելությունը, դու կայցելես նրանց երազներում, որն արդեն հաղթանակի խորհրդանիշ էր, որ ճակատամարտը հաջող է անցնելու։ Երկու 2000 թվականին Բաղրամյանի շրջանի Միասնիկյան գյուղի Արա Հովանեսյանի անվան միջնակարգ դպրոցի այս առաջին դասարանը
անվանակոչվել է Ռաֆիկ Նալբանդյանի անունով։ Նրան գերծվել են հավերժ շփահել քո պարկն ու սուրբ հիշատակը, դաստիարակվել քո ոգով, սիրել ու պայփայել այն հայրենիքը, որի համար արդեն քանի դար է մարտից չեն վերադառնում հայորդիները։ Մահվանը դաշտվելը շատ դժվար է, բայց բարեգութ Աստված ճիշտ մահվան կողքին ստեղծել է ծնունդը։ Նրանք անբաժան են իրարից, ճիշտ այնպես, ինչպես լույսն ու ստվերը։ Եվ 7 տարի անց ծնվելու էր առաջնեք թորնիկը, որը դառնալու էր երազանքներիդ ու նպատակներիդ, նաև պայքարիդ լույսը պսակը, փոքրիկ Հայաստանը։ Հայ, պիտի մեռնեմ, իմ վերջինն է սա, իմացեք, հայ վերջը չեք բերի, հայու Աստվածը շատ չի համբերի, թե մնա թե կուս հայի մեկ արգանդ, հայ Աստվածամոր աչքի էլ զորեն, աշխարհ պիտի գա հայ ազգը նորեն։ Se ajru dar n'arzunk ninta haide sale vol mai să caboș zanki e ca zahotu men hocus percuțian ies mere lente abrumem dacen enaca ies mere lem e abrumem Ca-cioc